Գագիկ Ծառուկյանի վերադարձի դեպքում իր հետ համագործակցությունը պատկերացնում եք։ Նախագահն իր ելույթում ասաց ում հետ համագործակցում, ովքեր այդ պլատֆորմում պատրաստ են համագործակցելու, ասաց բոլոր հետ են համագործակցել։ Բայց որքանով է Ծառուկյանը վստահելի նախկին այդ բանը։ Ես չգիտեմ, դուք Ծառուկյանը պատրաստ է այդ պլատֆորմով համագործակցելու, որ դուք հաջորդ արձնեք տալիս։ Իսկ Սերժ Սարգսյանը պատրաստ է ձեր կարծիքով։ Ուզիամ պետք է հարցնեք, ես կարող եմ Սերժ Սարգսյանին։ Բայց եթե Ծառուկյանը համաձայնի, արդյոք համաձայնի նորից նույն գետը մտնել։ Նախագահն ասաց, որ իր ելույթում, ովքեր այդ պլատֆորմով պատրաստ են ՀԱԿ-ի հետ համագործակցելու, մենք պատրաստ ենք գնալու։ Վստահ չի տեղ ասված։ Հիմա եթե Սերժ Սարգսյանը ցանկություն ունի այդ պլատֆորմով համագործակցել, ուրեմն պատասխանը միանշանակ է։ Ես նախագահի ասածից ավել բան չեմ կարող ասեմ տվյալ դեպքում։ Եթե այդ պլատֆորմով, որ պիտի խաղաղության հարցը լուծվի եւ պատրաստ են քաղաքական ուժերը, ուրեմն պատրաստ են։ Եթե ոչ, ուրեմն պատրաստ չեն։ Իսկ նախագահի ելույթի բոլոր դրույթների հետ էի դուք համաձայն, բոլոր այն թեզերի հետ նաեւ դերասեց։ Իստվում է, եթե համաձայն չնենք, ձեզ դարձում չնենք։ Չէ, կարող է եւ դուք այլ տեսակետ ունենաք, այլ մոտեցում կամ ունեցել ենք ժամանակին այլ մոտեցում, բայց ժամանակը ցույց է տալիս, որ մոտեցումը մեկն է։ Դուք ինչպես եք մասնակցելու ընտրություններին, ո՞նց եք առաջադրվելու։ Հայ ազգային կոնգրեսը ո՞նց կորոշի։ Որ մասում չգիտեք, հա, որ տարածքում Հայաստանի կոնգրեսը որտեղ կորոշի, դեռ չի գտնվել։